Բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ, ես Կրկին իմ խոհանոցում եմ և այսօր իմ օգնականն է մեր սիրելի Տաթևը, բարի լույս Տաթև ջան։ Բարի լույս Տիկին Անթարան, բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, վստահ եմ, որ այսօր հերթական անգամ մի շատ հետաքրքիր բաղադրատոմս եք առաջարկելու։ Այո, այսպիսի բաղադրատոմս ես առաջարկելու եմ և այնպիսի մի աղցան է մեր այսօրվա կերակրատեսակը, որը կարելի ասել պատրաստվում է մեկ շնչով և ես համարյա օգնականի կարիք չեմ զգա։ Ես կարող եմ գնալ Տիկին Անթարան։ Դե իհարկե ոչ, Տաթև ջան, երբ դու իմ կողքին ես, ապա իմ խոհանոցում միշտ էլ քեզ համար գործ կգտնվի, մանավանդ որ ես գիտեմ, որ դու շատ հմուտ ես խոհարարական պրակտիկայում կամ խոհարարական հմտություններով շատ հարուստ ես։ Դե լավ, Տիկին Անթարան, արդեն ասացեք ինչ ենք պատրաստելու և վերջապես տեսնենք, թե որն է այդ հեշտ պատրաստվող աղցանը։ Ինչ այդպիսի դժգոհ դեմքով, Տաթև ջան, որովհետև շտապում եմ։ Շտապում ես, ուրեմն մենք կանցնենք առաջ։ Մենք այսօր պատրաստելու ենք ապխտած մսով աղցան, որի համար մեզ անհրաժեշտ է։ Մոտ 200 գրամի չափով հաց, սպիտակ հաց, 500-600 գրամի չափով ապխտած հավիմիս, 1 տուփ կանաչ ոլոր և 200 գրամի չափով մայոնեզ։ Ապխտած մսով աղցան, 600 գրամ ապխտած հավիմիս, 1 տուփ կանաչ ոլոր, 200 գրամ հաց, մայոնեզ։ Ես պետք է ասեմ, թե ինչ ենք անելու։ Նախ կտրատում ենք փոքրիկ խորանարդիկներով հացը, տապակում ենք այն թավայի մեջ, կտրատում ենք հավի ապխտած միսը, իհարկե նախապես հանելով այս կաշին, հետո խառնում ենք իրար և մեր աղցանը պատրաստ է, դրամար էլ ես ասում է, որ այն պատրաստվելու է մեկ շնչով։ Եթե դու կտաք, ես հացից սկսեմ Տիկին Անթարան։ Սիրով, իհարկե, եթե դու այսօր շտապում ես և մանավանդ այսպիսի գեղեցիկ տեսք ունես, ուրեմն պետք չէ, որպեսի քո գեղեցիկ մատներից հավի ապխտած մսի բույրգը։ Ես հավը վերցնում ինձ վրա, իսկ ես սկսած կտրատել հացը։ Այո, ես կարծում եմ, որ արդեն պատրաստ է նաև հացը, ես ուզում եմ այն լեցնել ամանի մեջ, այսի շուտ սարչի։ Մինչ մեր հացը կհովանա, մենք մի քիչ կզրուցենք Տաթևի հետ, Տաթև ջան, ինչ նոր ինֆորմացիա կարող ես մեզ հայտնել։ Այդ Տիկին Անթարան, բոլորս էլ կարծում գիտենք, որ ծիծաղելը օգնում է, երկարացնում է կյանքը, պես չէ, բայց գիտնականներն ապացուցել են, որ եթե օրական 30 անգամ մարդը ծիծաղի, ապա նա կլավացնի իր ինքնազգացողությունը, տրամադրությունը կբարձրանա և բնականաբար իրեն երջանիկ կզգա տվյալ մարդը։ Շատ հետաքրքիր ինֆորմացիա էր, Տաթև ջան, դա նշանակում է, որ եթե օրը ունի 24 ժամ, 15 ժամը մենք արթուն ենք մնում, ապա 2 ժամվա մեջ մենք 30 րոպեն մեկ պետք է ծիծաղենք, այդպես է դուրս։ Ժամվա մեջ, այո, հաստորեն այդպես է ստացվում։ Հաստորը, եթե ես հիմա ծիծաղեմ, մեկ է պետք է ծիծաղեմ 30 րոպե հետո։ Այդպես է ստացվում։ Ինչ պատահեց ձեզ Տիկին Անթարան։ Դե ինձ ծիծաղելու ժամն է, Տաթև ջան։ Բայց կարելի էր մի քիչ առիթով ծիծաղել, այլ ոչ թե պարզապես, դա կոգնի ձեր կարծիքով։ Իհարկե կոգնի, Տաթև ջան, ծիծաղը ինչպիսին էլ որ լինի, այն օգնում է կարևորը, պետք է ավելի շատ ծիծաղել։ Եթե մենք այսօր խոսում ենք ծիծաղի և բարձր տրամադրության մասին, ապա պետք է ասեմ, Տաթև ջան, որ սև շոկոլադը նույնպես օգնում է բարձր տրամադրության և մարդու մեջ ներքին զգացողությունը ակտիվացնելու պրոցես է արտանում։ Ես կասեմ ավելին, Տիկին Անթարան, շոկոլադը օգտակար է հատկապես կանանց և մանավանդ սիրտանոթային համակարգին։
Ուրեմն դուրս է գալիս, որ որպեսի մարդը բարձր տրամադրություն ունենա եւ նրա օրը լավ անցնի, ապա հարկավոր է որ նա շոկոլադ ուտի եւ կես ժամը մեջ ծաղիկ թեթև։ Այո, այդպես է դուրս գալիս։ Բայց գիտես, որոշ մարդկանց համար